Մի համար կացում շրջատումը ճիշտ էր եւ իսկապես աշխարհում հետաքրքիր զարգացումներ են սպասվում։ Ռուսաստանի դիրքորոշման առումով եւ այդ Պուտինի արդեն հայտնի դարձած ելույթի կարծում եմ, որ դանակնկալ չկա, նա իսկապես հերթական է, այսպես ասենք, սցենարը եւ զարգացումների, այսինքն Ամերիկայի դիրքորոշման առավել կոշտացումը, Եվրոպան արձանագրենք, որ առայժմ դեռ սպասում է։ Միևնույն է, վկայում էին այն մասին, որ իր ընտրություններից առաջ, իսկ ես կարծում այդտեղ որևէ անակնկալ մեզ չի սպասի և ընդհանրապես աշխարհին նա ընտրվելու է և հակակշի ուժերը Ռուսաստանում, այսպես ասենք, ցավի սիրտ ձևավորված չեն, որովհետև դա մրցակցային ընտրություն չէ, կարծես տեղի ունենում։ Այն, որ միջուկային զենքի և ուժի մասին է խոսում Պուտինը, դա կարծես պատասխանն է Ամերիկայի դիրքորոշման և այդ պատժամիջոցների։ Ես ընդհանրապես կարծում եմ, որ պատժամիջոցների կիրառումը մի հետաքրքիր այսպես ազդեցություն ունեցավ ռուսական հասարակության վրա, որ նրանք կարծես մասամբ միով միավորվեցին։ Այսինքն, գուցե թե ճիշտ է Եվրոպան, որ պատժամիջոցները պետք է այսպես ոչ թե ուղղակի կոպիտ, այլ աստիճանական և գուցե ինչ-որ փոքրիկ զիջումներից հետո դրանք մեղմացվեն, որովհետև միանշանակ բժի կերառումը միշտ բերում է ուղղակի հակազդեցություն, դա նաև այսպես ֆիզիկայի օրենքներից հայտնի։ Բայց կան մի բան, որին պետք է ընդհանրապես ուշադրություն դարձնել, և որ Ռուսաստանում իսկապես ինչ-որ իրավիճակ կարող է փոխվել, այդ որքան էլ ռուսական հասարակություն այսպես միավորվում է և որքան էլ թվում է, թե այդ պատժամիջոցները խթանեցին տեղական արտադրությունը, ակնհայտը մնում է այն, որ Ռուսաստանի այսպես հենարանը և հաղթական քարտը դա նրա ռազմական ուժն է, այսինքն տնտեսական որևէ առաջընթացի մասին այդպիսի մենք չտեսանք, հետևաբար տնտեսությունը Ռուսաստանի, որքան էլ Պուտինը և Մեդվեդևը նշում են, որ սանկցիաների պատճառով առավել զարգացավ, չի զարգանում, միակ հույսը մնում է ուժը, և մնում է իհարկե այն կարևոր գաղափարը, որ ճիշտ ասած ինձ միշտ մտահոգել է, անվտանգության համակարգի աշխատողների, ստիտենք Պուտինի կենսագրությունը, մուտքը դեպի քաղաքականություն միշտ շատ վտանգավոր է, նման մարդիկ քաղաքականություն բերում են ուրիշ մեթոդներ և այն վերածում են շատ ավելի վտանգավոր գործընթացի։ Եվ այս վերջին դեպքերը, վերջին ասելով ես նկատի ունեմ ԱՄՆ այսպես արդարադատության նախարարության հատուկ դատախազի Միլլերի ցուցակը և նրա հայտարարությունները ապացուցում են, որ Պուտինը այսօր իսկապես օգտագործելով այսպես ասենք հետախուզության և անվտանգության բոլոր տեսակի զենքերը կարողանում է իսկապես ներազդել և ուղղորդել այդ գործընթացները։ Ուզում եմ ուշադրություն դարձնել, որ այդ Միլլերի ցուցակի և այդ կտրուկ հայտարարությունների մեջ կա շատ հետաքրքիր նախադասություն, որը NBC News-ը 2 օր առաջ տպագրեց և Կոմերսանտն էլ դա ուղղակի հղումով բերեց, որտեղ նշված էր, որ և կենտրոնական հետախուզական վարչությունը, և FBI-ը, և ընդհանրապես ամերիկյան այդ անվտանգության համակարգերը ունեն նաև տեղեկություններ, որ դեմոկրատական կուսակցության սերվերի այդ սերվերը կոտրելու և ընդհանրապես Հիլլարի Քլինթոնին վարկաբեկելու այսպես այդ գործողությունների ետևում ուղղակի կանգնած է եղել Վլադիմիր Պուտինը, բայց այնտեղ նշված էր, որ այդ տեղեկությունները նրբանկատ են, այսինքն նրանք դեռ այդ տեղեկությունները չեն պատրաստվում ի ցույց տնել։ Եվ հիշեցնեմ նաև այդ 3 նաև հատվածաբարձության տարիս ռուսական բոլոր ալիքներով հենց NBI News-ի թղթակցուհուն այդ հայտնի կելին տված Պուտինի հարցազրույցը, որտեղ նա այն նախադասությունը, թե դուք կհանձնեք այդ տասնյակին, որոնք փաստորեն ուղղակի մեղադրվում են այդ բարձր տեխնոլոգիաներով հակերական գաղտնի տեղեկություններ հայթայթելու և ներազդելու ամերիկյան քաղաքականության վրա, նա պատասխանեց բավական ագրեսիվ և անկեղծ, ասաց երբեք, դուք էլ չեք, այսինքն ոչ Պրիգոժին և ոչ որևէ մեկին, ուստի պետք է արձանագրել, որ քաղաքականությունը փոխվում է, որքան էլ Պուտինը խոսում է, գիտեք, զենքի մասին, իրավիճակը ցույց է տալիս, որ այսօր զենքով չեն պատերազմում, այսօր պատերազմում են այլ տեխնոլոգիաներով, և պետք է արձանագրել, որ այլ տեխնոլոգիաների առումով Ռուսաստանը կարծես հաղթում է, իրենք իսկապես կարողացան ազդել այդ ընտրությունների վրա, ԱՄՆ նախագահական, հիմա տեսնենք, թե ռուսական ընտրությունների վրա ինչ կա։